Զարգացումներ չկան։ Գազի գնի հնարավոր բարձրացման վերաբերյալ որևէ տեղեկություն չկա, իսկ Երևանը կառավարում է առկա ռիսկերը։ Այս մասին հայտարարել է Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդաթյանը։ Երևանը շարունակում է բնականոն աշխատանքային ռեժիմով ակտիվ համագործակցությունը Գազպրոմի գործընկերների հետ, իսկ գործող սակագները մնում են անփոփոխ գործող համաձայնագրերի շրջանակում։ Ոչ մի նորություն չկա, ոչ մի փոփոխություն չկա։ Գազը Հայաստան է մատակարարվում սահմանված ժամանակացույցին համապատասխան և այն սակագներով, որոնք գործում են այժմ։ Այդ սակագները ամրագրված են գործող պայմանագրերով, որոնց ժամկետը լրանում է այս տարվա վերջին և 2027 թվականի սկզբին, նշել է նախարարը։ Նախարարը նաև լրագրողներին հայտնել է, որ մամուլում այս իրավիճակը ներկայացվում է որպես լարված, սակայն իրականում պատկերը այլ է։ Հայկական կողմը սակագնի վերանայման, երի վերանայման կամ այլ որոշումների վերաբերյալ որևէ պաշտոնական տեղեկատվություն չունի։ Իմ տպավորությամբ մամուլում մեկնաբանությունները շատ ավելի վատն են, քան իրականում գետնի վրա տեղի ունեցող, որովհետև գետնի վրա մենք բնականոն հունով գազը մատակարարում ենք, ստանում ենք այն սակագնով, որը